Լեռները կհիշեն հեռուստասերիալում կրքերը թեժանում են։ Շողերը կարծես թե լրիվ անցնում է չափերը եւ պատրաստ է ցանկացած բանի, միայն թե արան լինի իր կողքին։ Նա այնպես խուճապահար եկավ ու թինային խնդրեց հերթական անգամ խափել արային, կարծես աշխարի վերջն է ու արան երբեք չի վերադառնալու տուն եւ նա ելևս չի տեսնելու որդուն։ Նա նույնիսկ այդ պահին օգտվեց առիթից, հիշելով, որ թինան կողմ է, որպեսզի արևիկն ու հայկը միասին լինեն, համիկի իրենց տուն գալու պատմությունը խառնեց նաև արևիկին, ասելով, որ իբր աղջիկները տղա էին բերել տուն, այդպիսով փորձելով արևիկին գցել թինայի աչքից։ Քիչ անց արևիկն ու հայկը զրուցում են եւ արևիկը որոշում է նրան պատմել, որ իրեն ոստիկանությունից կանչել էին եւ պարզվել է, որ Ռոբը չի մահացել։ Եվ մեկ ամիս առաջ խուստուփի լեռան վրա տեղի ունեցածը ընդամենը ներկայացում էր։ Թինան տեսնելով, որ արևն ու հայկը առանձնանում են խոսելու համար, նրան դուր չի գալիս այդ ամենը։ Հաջորդ առավոտյան Լուսինեն անցնում է գործի եւ սկսում պապիկի հետ հոգեբանական աշխատանք տանել, որպեսզի նրան բացատրի, որ ոչ մի վատ բան տեղի չի ունեցել, բացի այդ համոզի, որ արան այս պատմության մեջ ամենաանմեղ մարդն է ու արժանի չէր նման վերաբերմունքի։ Պապիկի մոտ կարծես թե սառույցը հալվում է։ Բացի այդ, Լուսինեն նաև զանգել է համիկին և շուտով նա էլ կգա պապիկի հետ շատ մեղմ խոսելու, բացատրելու ու ապացուցելու, որ ողբերգություն տեղի չի ունեցել եւ առավել եւս ինքը վատ նպատակներով չի մտել այս տուն։ Հուսանք ամեն բան կհարթվի եւ պապիկը կխոսի արայի հետ։ Իսկ շողերը անցնելով մարդկային բոլոր սահմանները արդեն սկսել է ցույց տալ իր իրական դեմքը։ Ուրեմն այն, որ Ադամը ամբողջ կյանքում եղել է իր կողքին, սատարել է իրեն ցանկացած հարցում, դա ոչինչ է, քանի որ այսօր նաեւ Թինան հրաժարվեցին խափել արային հանուն շողերի քմահաճույքի։ Շողերը Ադամին մեղադրում է, որ ժամանակին, երբ նա իմացել է մահերի ու սոֆայի կապի մասին, իրեն տեղյակ չի պահելու չի պատմել։ Նախ սկսենք նրանից, որ դա Ադամի կյանքը չէ ու Ադամի գործն էլ չէ, եւ նա իրավունք չուներ շողերին ասել ճշմարտությունը, որքան էլ հարազատ համարեր նրան։ Եվ երկրորդ, հիմա Ադամը հարազատ է համարում նաեւ արային։ Նա նաև ապագա փեսա է իրենց ընտանիքի համար։ Ուրեմն ստացվում է ի՞նչ։ Նույն տրամաբանությամբ Ադամը պետք է արային էլ պատմի, որ նա իրականում շողերի որդին չէ, դե եթե ճշմարտություն է սիրում շողերը, ուրեմն թող դրան էլ համաձայն լինի։ Բայց ոչ, դրանից հետո Ադամը հավերժ կդառնա թշնամի, չնայած նա արդեն իսկ տրորեց իրենց մտերմությունը եւ միայն այն պատճառով, որ Թինան հրաժարվեց խափել արային, նա արդեն տրամադրվել է Թինայի դեմ։ Շողերը առավոտյան դուրս է գալիս պատշգամբ եւ տեսնում, որ Թինան իրենց տամբակում մաքրություն է անում։ Այդ պահին նա զանգում է արային եւ հարցնում, արդյոք տեղեկություն ունի Թինայից։ Արան էլ, համոզված լինելով, որ Թինան ապահով հասել է տուն, զարմանում է, չի հասկանում, թե ինչ է կատարվում։ Շողերն էլ այդ պահին խափում է, ասելով, որ Թինան գիշերը տուն չի եկել։ Պարզ է, արան ահավոր զայրանում է եւ էլ չենք ասում, որ նրա մոտ կասկած անգամ չի առաջանում, որ իր մայրը ստում է։ Մի խոսքով, եթե նախկինում շանս կար, որ արան ճշմարտությունն իմանա, սակայն երես չթեքի շողերից ու երբեք չհաշտվի սոֆայի հետ, ապա հիմա, եթե շողերը այս տեմպերով շարունակի, ոչ մի լավ բանի չի հասնի։ Ու երբ ժամանակը գա եւ արան իմանա ամեն բան ու իմանա նաեւ նրա ստորությունների մասին, հաստատ չի ներելու շողերին ու շատ էլ ճիշտ է անելու։ Հարգելի հետևորդներ, արդյոք արդարացված եք համարում շողերի պահվածքը։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։